2007-2012 թվականներին կառավարության Հայաստան համահայկական հիմնադրամի եւ այլ բարեգործական ծրագրերով ջրամատակարարման համակարգերի վերանորոգման, վերակառուցման եւ կառուցման համար հանրապետության 72 բնակավայրում կատարվել է 8 միլիարդ 450 միլիոն դրամի կապիտալ ներդրում։ Իհարկե դրա մեջ չի մտնում Ստեփանակերտ քաղաքը։ 31 բնակավայրում կառուցվել են ջրամատակարարման նոր ցանցեր, իսկ 41-ում մասնակի վերականգնել են ջրամատակարարման արտաքին եւ ներքին ցանցերը։ Պետություն մասնավոր հատվածի համագործակցության շրջանակներում կիրագործվի նաեւ 2014-2017 թվականների ծրագիրը, որն ուղղված է շրջանների 200 եւ ավելի բնակչություն ունեցող համայնքների խմելու ջրի մատակարարման համակարգերի զարգացմանը։ Այդ համայնքների 5-ն արդեն ընդգրկված են այս տարվա ծրագրում։ Ընդհանուր առմամբ 2014-2017 թվականների ծրագրում ընդգրկված է 86 բնակավայր, այդ թվում Մարտակերտ, Ասկերան, Հադրուտ, Բերձոր, Շուշի, Քարվաճար շրջկենտրոնները։ 200 եւ ավելի բնակչություն ունեցող համայնքների թիվը կազմում է 108, որից 77-ը ընդգրկված է տվյալ ծրագրի մեջ։ Մնացածը արդեն սպասարկում է ջրամատակարարում եւ ջրային հեռացում ՓԲ-ի կողմից եւ գտնվում է բլավիճակում։ Քարամյա շրջանում կկատարվի 7 միլիարդ 685 միլիոնի կապիտալ ներդրում 77 համայնքում։ Զուգահեռ կլուծվեն նաև մինչև 200 բնակիչ ունեցող համայնքների խմելու ջրի եւ ջրահեռացման համակարգերի կառուցման վերակառուցման խնդիրները քաղաքաշինության նախարարության, շրջվարչակազմերի եւ համայնքների կողմից ներկայացրած ծրագրերի շրջանակներում։ Ըստ առաջնահերթության արդեն կազմված են 20 համայնքների նախագծանախահաշվային փաստաթղթերը։ Ուսումնասիրվել է հանրապետության ջրային համակարգերի բնակավայրի ջրամատակարարման վերակառուցման առաջնահերթությունը և իրականացման ժամկետները, որոշվել է շինարական աշխատանքների ծավալը։ Արդեն 20-ի համար կատարվել է նախագծանախահաշվային փաստաթղթեր, որի արժեքը կազմում է 4 միլիարդ 73 միլիոն դրամ։ Հանրապետության 227 համայնքից 46-ում իրականացվում է կենտրոնացված ջրամատակարարում, 44 համայնքում խմելու ջրի մատակարարումն իրականացնում է ջրամատակարարում եւ ջրահեռացում փակ բաժնետիրական ընկերությունը, 2 համայնքում՝ Քաշաթաղի ջրամատակարարում ընկերություն։ 2012 թվականի արդյունքներով համակարգում ընդգրկված 44 համայնքից ընդամենը 12-ն է շահութաբեր ճանաչվել։ Քարամյա ծրագրով իրականացվող ներդրումները նախատեսում են հետագայում ունենալ ինքնաֆինանսավորվող ջրամատակարարման համակարգ։ 2018 թվականին արդեն տվյալ ջրամատակարարող իրականացող հիմնարկները իրենց աշխատանք կազմակերպեն իրենց ֆինանսների հաշվին, իրենց միջոցների հաշվին։ Բաժանորդների քանակի սակավությունը, խմելու ջրի համակարգերի մաշվածությունը, ջրի օգտագործման դիմաց վճարների հավաքագրման ցածր մակարդակը, հաշվիչների բացակայությունը հանգեցնում են վնասաբեր գործունեության։ Նախանշված միջոցառումներով կվերանան համակարգում արկաթերությունները եւ շեշտակիորեն կփոխվի իրավիճակը։ Մատակարարող ջրի 60%-ը կորուստ է։ Եվ այս ծրագրի մի նպատակն էլ այն է, որ նշված կկրճացնեն ջրի կորուստի չափը և մոտորապես ծրագրի վերջում պլանավորվում է տեղադրվել 20,000 արդեն հաշվիչ, և այդ հաշվիչների շնորհիվ կկատարի տնտեսում, քանի որ հաշվիչների չլնելու պատճառով ջուրը օգտագործվում է ավելի անխնայաբար և հավասարաչափ չի բախշվում բնակիչների միջև։ Ծրագրի նպատակն է բարձրացնել բնակչությանը մատակարարվող խմելու ջրի որակը, ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի անվտանգությունը և հուսալիությունը, նվազեցնել համակարգերի շահագործման ծախսերը և կախվածությունը ֆինանսական ռիսկերից։ Ջրամատակարարումը կատարում է մեխանիկական եղանակով, այսինքն արտիզանային պոմպերի միջոցով, որը առաջացնում է էլեկտրաէներգիայի մեծ ծախսեր, և այդ ջրաչափիչների տեղադրմամբ ավելի տնտեսական կօգտագործվի այդ ջուրը և կարիք չունի այդքան էլեկտրաէներգիայի ծախսում։ Քարամյա ծրագրի շնորհիվ 29 բնակավայրում 350 կիլոմետր երկարությամբ ջրագծեր կենթարկվեն մասնակի վերանորոգման։ Կկառուցվեն 9500 ջրաբաշխի չանգույցներ և կտեղադրվեն 20,000 ջրաչափեր։ Ծրագրի իրականացումը հանրապետության շրջանների բնակչության ավելի քան 85%-ին կապահովի որակյալ խմելու ջրով։ Գոհար Ռուստամյան, Սամվեսայան, օր